Մաս 7-րդ. Նա անհատ թե հավաքականություն, որը բարոյապես կատարելագործվում է, ուղղակի թե անուղղակի կերպով նպաստում է իր շրջապատի բարոյական զարգացմանը։ Մեր կուսակցությունները, թողած բյուզանդական վեճերը եւ ամեն գնով իրար գետին զարգելու անմիջ ցանկությունը, թողած հակառակորդի թերությունների ամենօրյա ցուցադրությամբ իր սեփական ալանդակությունները քողարկելու սինջիկերը, թողած ամենը հրամայողաբար պիտի զբաղվեն ինքնադասյարակությամբ, անհատ թե ժողովուրդ, սրանք միշտ ավելի ուժեղ են, քան կարիքը, քան վտանգը, քան թշնամին։ Սրանք միշտ կարող են գերազանցել իրենց, բարձրանալ իրենցից, եթե սրանց չի պակասում սեփական ուժերով ոտքի կանգնելու կամքը, բարձրանալով հոգեպես բարձրացնել մեր ժողովուրդը, ինքնաուղումով սրբագրել ժողովրդի հոգին, գիտակցելով, թե ժողովուրդները չեն պարտվում, եթե չեն ուզում պարտվել, գիտակցելով այդ ճշմարտությունը, մեր կուսակցությունները այն իրենց շարքերի միջոցով պիտի ներշնչեն մեր ժողովրդին սրան հոգեպես գոտեպնդելու համար։ Մեր կուսակցությունները սրանց միջոցով եւ ժողովուրդը խորապես պիտի գիտակցեն, քանի դեռ տրտնջում է, աղերսում լալիս մի ժողովուրդ, պետք չի օգնել նրան, քանզի այդպիսին կամովին հրաժարվում է իր գոյության իրավունքից, չարժի եւ չի կարելի օգնել ընկածին, եթե նրան պակասում է ինքնաօգնությամբ ոտքի կանգնելու կամքը։ Ով չի աշխատում իր բովանդակ ուժերով, իրավունք չունի ուրիշներից օգնություն սպասելու։ Սեփական ուժերով ինքնապաշտպանվելու անընդունակ ժողովուրդները պատժվում են մահվամբ։ Իրավունքը ուժի հասկացողություն է եւ ոչ դրամաբանական, ինչպես եւ պայքարը հանուն իրավունքի, բարոյական հիմքը ժողովուրդների գոյության, անեծք չէ, այլ օրհնություն։ Դատապարտված է մի ժողովուրդ, եթե նա իրավունքը զոհաբերում է իր հանցավոր հանգստին եւ ոչ ընդհակառակը։ Թույլը մեղավոր է, որ թույլը անբարոյականություն է թուլությունը ստեղծված սնուցանելու ուժը։ Ժողովուրդները իրենց թուլությունների մեղքերը քավում են որպես պարտություն, ստրկություն, որպես անփառունակ գոյություն։ Անպարտելի է այն ժողովուրդը, որ ղեկավարվում է ոգու ձեռքով։ Այնտեղ, ուր կա ոգու, ասել է բարոյական ուժերի ապացույցը, այնտեղ թվական գերազանցությունը, քարը, մետաղը գրեթե կորցնում են իրենց նշանակությունը։ Ոգու հետ զինակցողը բարոյական ուժերի հետ է զինակցում, որի միջոցներն աճում են անհավատալիության աստիճան, դառնում անսպառելի։ Գլխավոր դերը ժողովուրդների պատմության մեջ խաղում են ոչ արտաքին պայմանները, ոչ քաղաքական կողմնորոշումը, ոչ էլ դիպվածները, այլ իրենց հոգեբանական նկարագիրը։ Մի ժողովրդի գոյության արտաքին պայմանները հարազատորեն կապված են նրան ներքին հոգեկան դրության հետ։ Ասել է, ամեն ժողովուրդ այնտեղ է, ուր նա հասել է իր բարոյական ուժերի մղումով։ Գիտակցելով այդ ամենը, մեր կուսակցությունները, մեր եկեղեցին, մեր դպրոցը, մամուլը պիտի հոգեփոխեն մեր ժողովուրդը։ Գիտակցելով, հարազատելով եւ գործադրելով այդ փրկարար ճշմարտությունները, մեր մտավորականությունը պիտի հաջողի վերադասյարակությամբ հոգեբանորեն բարձրացնել հայությունը։ Նրան պիտի հաջողի մեր ժողովրդի ոգու անպարտելիությամբ ապահովել նրա անպարտելիությունը, նրա ֆիզիկական եւ բարոյական գոյությունը։ Պետք է վերադասյարակություն, իմաստուն դասյարակություն է պետք վերջին խաղաթուղթը ապագան վտանգված ժողովուրդների։ Դասյարակություն, որ հեղաշրջեր մինչ այժմյա թույլի մեր հասկացողությունը իրավունքի եւ քաղաքական բարոյականի, քրիստոնեության, ուժի եւ թուլության, պատերազմի եւ խաղաղության մասին։ Դասյարակություն, որ ազգային հզոր զգացումով եւ արթուն գիտակցությամբ զիներ հայությանը, որ արիացներ եւ դառնար մայրը բարձր ժողովրդասիրության եւ գաղափարապաշտության։ Մղեր ընդհանուրի շահը միշտ էլ գերադասել անձնականից, թելադրեր անհատին ընդհանուր երջանկության մեջ փնտրել իր անձնական երջանկությունը, մտադրամադրեր բոլորին, բոլորին ավելի պարտականությունների տեր զգալ իրենց, քան իրավունքների, որ մղեր հայ մարդուն մեռնել ապրելու եւ ապրեցնելու, եւ ոչ թե ապրել մեռնելու համար, որ իրականացներ սոցիալական հնարավոր արդարությունը մեր ժողովրդի մեջ, միակ պատճառը անարիների, ընչազուրկների եւ վատերի չգոյության, ասել է եւ հայրենիքների անպարտելության։ Փրկարար դասյարակություն, որ տարում է անհրաժեշտ առաքինություններ նայ ժողովուրդների, որոնք արի են եւ վստահությամբ են նայում իրենց ապագային, որ բարձրացներ մեզ մինչեւ գերագույն ըմբռնումն ու զգայունությունը, հատկություններ, որոնք կհարյուրապատկեն ժողովուրդների բարոյական կորովը։ Դասյարակություն, որ հոգեփոխեր եւ փրկեր մեր ժողովուրդը, ահա այս նոր դասյարակության ստեղծագործ եւ փրկարար գործին է, որ անվերապահորեն եւ վճռաբար պիտի լծվեն մեր կյանքի եւ պատմության ընթացքը շարժող բոլոր հավաքականությունները, ազգային մի բարձր մարմնի հսկողության տակ ընտրված բոլոր հոսանքներից։ Հրապարակ անելով մեր ժողովրդի հոգեվոր վերանորոգման անհրաժեշտության խնդիրը, կուզեի հավատալ, թե մեր մտավորականությունը հոգեպես անհանգիստ է մեր ժողովրդի ապագայի նկատմամբ, թե նա մեր ունեցած ահավոր կորուստներից հետո ժողովրդասպանության համազոր կհամարի հինի շարունակությունը և երկաթե անհրաժեշտությունից մղված առաքինություն կունենա անկուսակցականանալ գոնե մեր ժողովրդի ինքնապաշտպանության խնդրում։
Մեր պատմությունը հետ այսու աղետալի սխալների կրկնությունը պետք չէ լինի, այլ սրբագրությունը։ Էլ ոչինչ այն ամենից, ինչ որ արվել է եւ արվում է արտաքին թշնամու գործը հեշտացնելու համար։ Սա պիտի լինի ինքնազգաստացումի եւ փրկության հրավիրող մեր օրվա աղաղակը։ Արվեց այդ, վարվեց այսպես մեր մտավորականությունը։ Վաղն ազգովին պիտի լինենք այն, ինչ որ ուզում ենք լինել։ Մարդկային աչքը դեռ չի տեսել այն մեծությունը, որին կարող են հասնել անհատներն ու ազգերը իրենց հոգեկան ուժերի զարգացմամբ։ Վաղն այն ժողովուրդներին է, որոնք գիտակցում եւ գործադրում են այս ճշմարտությունը։ Վաղը հաղթելու է նա, որը մինչ այդ վաղը իր հոգու մեջ կտանի հաղթանակը։ Հասկանանք, հարազատենք այս ճշմարտությունը եւ աշխատենք վաղվա համար, եթե չենք ուզում կորչել որպես ազգ։ Վերջ։ Ընթերցեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Բաբկեն Չոբանյանը։